Երբանդեմի պաշտպանյանների հարցը, որտեվ Բաբակ Եղյանը այսօր վկայի կարգավիճակում է, մեր կողմից հրավիրված վկայ է, պաշտպանական կողմից, մեղադրանքի կողմը կողմի արտահայտվել, դուք բավարարել եք մեր միջնորդությունը, Բաբակ Եղյանը բարի պետք է լինի մեր բոլոր հարցերին պատասխանի, որտեվ վաղը կարող է ինքը կասկածյալ մեղադրյալ լինի, օգտվի դատավարական իրավունքից չպատասխանի։ Բարի լինի այսօր պատասխանել 10 անգամ ասել անցած նիստին, որ ոստիկանության օրենքի այս ինչ հոդվածների համաձայն ինքը իրավունք ունի ցանկացած անձի բերման ենթարկելու։ Թողեմ այդ ճշգրտի, որ հոդվածի, որ դրույթնա, ու մենք կարթանք ինքը մեզ բացատրի։ Տենամ այդ որ օրենքի մեջ է այդպես բան գրած, որ ինքը կարանից բերման ենթարկել։ Բայց այդ կան բան չարել հանգիստ։ Հանգիստ տասնումի, հանգիստ չէ։ Հանգիստ ծով հարթելությունա 11 ամիս հանգիստ սպասում եմ այս րոպեին, որտի պատասխանի Կարեն Բաբակ Եղյանը, բայց օպերատիվ տեղեկատվության հիման վրա բերման ենթարկելու ինստիտուտ նախատեսված չի։ Հիմա միրոպ եղավ որ նա, այսինքն բերման ենթարկելը ապօրինի է, եթե եղավ դա է սամամիտ է, ուրեմն իբարարքում անցակաս չկա։ Իսկ եթե դու գտնում եք, որ բերման են ենթարկել օրինական հիմքերով, խնդրեմ, պարոն Բաբակ Եղյան Կարենը անցած դիստին ասեց, որ ինձ են զեկուցել, ես եմ հրահանգել, ես եմ հրահանգավորումը կատարել։ Այսինքն որևէ մի ավելի բարձր պաշտոնյայի ցուցում անձնական հրամանը չի կատարել։ Ուրեմն բարի լինի բացատրելու, տեսնեմ այդ որ օրենքի ոստիկանության նաև մասին, օրենքի մասին է խոսքը գնում, որ ինքը 11-ն ու 19-ն ասում, թողը դեռ գտնի մի բառ, մի տարբ, որտեղ խոսք է գնում բերման ենթարկելու հիմքերի կարգի մասին, ես իմ բոլոր դիպլոմները կպատռեմ։ Ուրեմն պարոն Բաբակ Եղյան, Կարեն ջան, որպես նախկին ուսանող, ես ձեզ խնդրում եմ, պատասխանեք, եթե դուք ասում եք Ջանգիրյանին բերման ենթարկելը շարքային իմ համար գործ է, Ջանգիրյանն էլ շարքային մարդ է, դուք էլ ձեր գլխու ինքնագլուխ որոշել եք, որ Ջանգիրյանին պետք է բերման ենթարկեք, հիմա կա ամենալավ տեղն ու պահնա, որպեսզի դուք բացատրեք, թե որ օրենքի, որ դրույթի հիման վրա եք գործել, հրաման տվել ձեր ստորադաստերին, որովհետև այդ ամբողջ ձեր գործնեությունն է դրված ինձ արհեստական մեղադրանք առաջադրելու հիմքին։ Հիմքում, իբր դուք գործել եք ձեր օրինական լիազորությունների շրջանակում, խնդրում եմ դուք էլ, ուրեմն հետապնդման մարմին եք, չէ՞, դուք այդ մարմնի ղեկավարն եք, դուք ձեր ոչ ավակոպերն եք, ոչ բադոյանն եք, ոչ քյաբաբյանն եք, որ ասեք ես ես չգիտեմ, յուրնախարության դիպլոմ ունեմ, դուք էլ իրավաբան եք, բարի եղեք, հիմա ինձ բացատրեք, տեսնեմ դուք որ օրենքի, որ դրույթի հիման վրա եք հրահանգել ինձ բերման ենթարկել։ Ահա, այսքան բան։ Ինչի հիման վրա եք ձեր զենքը ներել։ Ես կասեմ, ես հետո կասեմ, ինձ չի պահանջել ձեր զենքը։ Միրոպե, ինձ արդեն բերել նստացրել են ձեր մեքենան։ Կարե, հետո եմ ես ներկայացրել, երբ որ արդեն ձեր աշխատակիցը 10 հոգու կրակեց, վիրավորեց նաև ձեր աշխատողներին, ես ու միամի երկու հոգու, մեկնել իմ եղբորը իհարկե չեմ մացել է ժամանակ, որ վիրավորել է, բայց արդեն ես գիտեի, որ ձեր երկու աշխատակից վիրավորված է, դրա համար էլ ես իմ զենքը ձեզ եմ ներկայացրել։ Մի կապեք, մի խփեք, մի ջարդեք, այս ինչ նշանակում է, ես գորգորում եմ, կամ ահաբեկում եմ ոստիկանությանը։ Այսինքն, Բաբակ Եղյան, ես զենքս կանավոր հանձնում եմ, հետո գալիս եմ դիմադրությունը ցույց տալի, ես իմ արդեն տրամաբանական եմ։ Ես դարձա ինստրումենտ դերի չի։ Ոչ մի բանը տեղի չի, իհարկե տեղստե, պարոն Վարդան, ոչ մի բանը իրա տեղը չի, Կարենը վրկայա, Փիլոյանը մեղադրողա, Ջանգիրյանը մեղադրյալը, դուք էլ դատավորեք։ Որ սպիտակի դատակը չի ես ես ուշում։ Եղա։ Բա չէ, չեղա։ Եղա։ Մեն ապորնի զենքունի, մնացակա Սարգսյանը, Համասյան Նարյանը, Սաղ ապորնի զենքունի, մերեն կարեց դուք
genç. Yine kardeşler bu ayet kalan kitap da sen koruyun akılın da. Ben çek var mı baba getiriyor. Bak hiç estağın o. Onun kulağını bırak. Ben bu kararlı direkt uçurdum. Ağabey merhabi direkt uçur. Sakin değil. Çayık sakin. Sakin değil. Haa. Sakin. Biliyorum duş edin. Renk et onu payı. Yatağını kesin. Onu hiç payı. Duş de payı.